Մեր երկնավոր հայր Տունարժանի ես ամբողջ զապարություններով, ամբողջ փառքի, ամբողջ մեծարանքի։ Տուն քերբնական մեր Աստվածն ես, եւ մենք այս դժվար ժամանակներում եմ Աստված, նաեւ նորեն կհրճագենք, որ քեզի հուսացողը ամոթով չի մնար։ Որովհետեւ քո խոսքը գսե, քեզի հուսացողը ամոթով չի մնար, եւ քո խոսքը գսե երկինքը եւ երկիրը գանցնի, բայց քո խոսքդ չանցնի իմ Աստված։ Թող փառավորվի քո անունդ, ես կխնդրեմ, մեր սրդերը, մեր մտքերը գետրոանցնես քո խոսքի վրա, օգնես մեզի, որ գետրոանանք քո խոսքի վրա իմ Աստված։ Հիսուսյանով ամեն թիվային հարցակում, ամեն թիվային մտնոլորտ, թող Հիսուսյանով ազատ արձակա այս վայրը, իմ եղբայրներուն քույրը, եղբայրներուն քույրերուն մտքերը ազատ լա, եւ Հիսուսի արյան պաշտպանությունը լա այստեղ իմ Աստված։ Մենք ուրախ ենք, որ հավաքված ենք քո անունի շուրջ, եկեք զորավոր ձապարենք, հալելույա, փառք Հիսուսին, ամեն, ամեն, Աստված օրհնեց ձեզ շատ, ամեն, ամեն, հրամեցեք, նստեցեք, իրական ուրախություն մի եկավ մեջս, որ հավաքված ենք Տերոջ տան մեջ լեւ լսելու Աստծո խոսքը։ Կմտածեիք, որ քիչ առաջ, երբ Աստվածուն չգարտաս, երբ աղոտ կնես եւ երբ քարոզ լսես, խոս լսես։ Ճիշտ աս ադեներուն ինչեր կսկսես մտածել, որ դեները կուզես երտալ։ Սատանան կուզե հարվածել ասկու ժամերդ, որովհետեւ եթե աս ժամերը գետրոնացած լաս, յանքիդ մեջ անպայման փոփոխություն կուկա։ Ամեն, որովհետեւ դերոջ խոսն է, որ փոփոխություն կբերե։ Եվ ես Աստված սրդիս մեջ խոսմ տրածի այսօր եւ գավադամ փոփոխություն կբերե մեր յանքերում մեջ։ Հիմա գիտնալով, որ աս ժամանակներում մեջ սատանան գուզե շեղել քեզի, տունալ լավ գետրոնացիր, գիտնալով, որ պետք չէ շեղիս, պետք է լավ խոսքը մտի գնես։ Մարգոս 12:16-17-ը, միջոդ առաջ որ ոս կարդամ, մեկ հատ հիշեցնեմ ձեզի, որ ասի այնտեղն է, որ փարիսիները ուզեցին քալ փորձել Հիսուսին, որովհետև իրենք ամեն բան գնային, որ Հիսուսին մատնեն, սխալ մբռնեն։ Եվ ուզեցին քալ Հիսուսին, հարց տալ սելով, ինչ է քո կարծիքդ, իմ բարերով սկսեմ, որ գայսրին, այսինքն թակավորին, ճիշտ է դուրք տալը, որովհետև Հիսուսը երբ որ ոչս է, պամը պիտի բռնեն վրան։ Նայեցեք, Հիսուս ինչ կպատասխանե, Մարգոս 12:16-17-ը, եւ Հիսուսը ասավ, քացեք ինձի լումա բերեք, այսինքն այսօրվա թրամը։ Անոնք բերին ասավ անոնց, որումն է այս պատկերը ու քիրը։ Անոնք ասին գայսրին։ Հիսուս պատասխան տալով ասավ անոնց, այն որ գայսրին է, գայսրին տվեք, եւ այն որ աստուզույնն է, աստծո տվեք, ու զարմացան անոր վրա։ Նայեցեք, սիրելիներ, շատ հետաքրքիր է, ասի ես գիտեի աս դեղը, բայց շատ թարմ հայտություն մը ստացա աստծո խոսքեն։ Մեկ հատ ուզեմ գրտնել Հիսուսին պատասխանը։ Գսե աստուզունը աստուն տվեք, այնինչ որ աստծո պատկանի, աստծո տվեք, այնինչ որ գայսրին պատկանի, գայսրին տվեք։ Եվ գայսրը հոսքը ներկայացնե մարդը, թագավորը, որը մարդ էր։ Եվ ես այսօր վերնակրած եմ աստծո խոսքը այսպես. աստուն մի տակ գայսրին, այնինչ որ աստծո պատկանի, մի տակ գայսրին, եւ որ ես գայս կսրեմ, դուք այսօր հասկացեք մարդը։ Ես հիմա նկատիչուն եմ թագավորը, բայց աս օրինակեն, աս դեղի օրինակեն, վերցուսերեմ գայսրը որպես օրինակ մարդ, եւ Աստված, որը արդեն կներկայացնա ինձ ինքը Աստված։ Եվ մտածեցի, որ մարդկության ամենամեծ եւ լուրջ խնդիրներն եղած է, որ Աստծո չեն տված ինչ որ պետք է դան, շատ անգամ մարդուն դվերեն այն, որ Աստծո պատկանի։ Բայց Աստված իր խոսքով գսե, այն որ Աստծո պատկանի, դվեք Աստծո։ Չի կարելի, շատ բաներ կա, չի կարելի մարդուն տալ, որովհետև ադիգա Աստծո պետք է պատկանի, որովհետև արժանի է ինքը։ Եվ հիմա մեկ հատ Աստծո խոսքեն ուրիշ դեմ մնա պիտ գարտամ ձեզի, Հրոմեացիս 1:25։ Աստեղ երբ որ գարտակ մեկ գլուխը գտեսնեք, որ Բողոս Արաքյալը
մարդոց անօրենություններու, մեղքերու եւ ժողովրդին ընդհանրապես շեղված վիճակին մասին կխոսի, թե մարդիկ ինչպես մեղքերու մեջ են, աստուծո մեջ հերացած վիճակի մեջ են եւ այլն։ Բայց աս ամեն համարին գլուխին մեջ ամենակարևոր գետը 1:25-ին մեջն է, որը կներկայացնի ամեն բան, որ գաբված է իմ կարոզին հետ։ Նայեցեք ինչ կսե։ Մարդոց համար։ Որոնք աստծո ճշմարտությունը սուդի հետ փոխեցին ու երկրպագություն եւ բաշտոն մատուցանեցին ստեղծվածներուն, քան թե ստեղծողին, որ Հավիդյան օրդնյալ է, ամեն։ Նայեցեք Աստծո խոսքը գսեմ մարդոց համար, որ երկրպագությունը ին եւ բաշտոն մատուցանեցին ստեղծվածներուն, սեդես ստեղծվածներուն, այսինքն մարդոց։ Ստեղծվածներուն ին, քան թե ստեղծողինն են։ Այսինքն Աստծո խոսքի համաձայն գտեսնես, որ մարդիկ ստեղծվածներուն դվին այն, որ պետք էր Աստծուն դային։ Եվ ինքը ամենակարևոր գետը գսե։ Երկրպագեցին գսե ստեղծվածներուն, ոչ թե ստեղծողին։ Հիմա նայեցեք ինչ կգաբենք քիչ առաջվա Հիսուսին ասած եւ ասի. Աստծունը դվեք Աստծուն, գայսրինը գայսրին։ Երկրպագության Աստված արժանի է, ոչ թե մարդը։ Եվ ոս կսե նայեցեք, բաշտոն մատուցանեցին եւ երկրպագեցին ստեղծվածներուն։ Նայեցեք, հիմա մենք փակագիզները պիտանանք այսօր գրնալ լալ քիչ մը զարմանաս Աստծո խոսքը։ Ես գիտեք բամը ասեմ ցեզի խոստովան իմ, որ Աստծո խոսքեն ձանր դեղերը շատ կսիրեմ։ Որովհետև շատեր Աստծո խոսքեն իրենց շոյած, գիտես, եւ Աստծո խոսքը նմանը գարտածն է, ամեն դեղ քեզի չի շոյեր ասանք։ Ինչպես որ միշտ քեզի մայրդ կշոյեգամ։ Ադեններ ասանք քիչ մը խիստ բաներ ունի մեջը, որը քեզի համար լավ է միջը, ոչ թե քեզի համար լավ չէ, քեզի համար լավ է։ Եվ շատ ադեններ մարդիկ հարևանցի կանցին այդ դեղերն, իրենց սիրած դեղերը կառնեն, ասենք, բայց ես կսիրեմ այդ դեղերը, որ խիստ է, որովհետև ես գիտեմ Աստծո խոսքը ընդհանուր է, որ ըմբռնես կյանքիդ մեջ շատ բաներ կփոխվի։ Եվ հիմա քիչ առաջ որ ասավ երկրպագություն, երկրպագության փակագիզները փանաստ երկրպագությունը միան ադի չէ, որ թուն զունգերը ծրես, ցերկերդ բարձացնես ու երկրպագությունը ադի չէ միան։ Երկրպագությունը կյանք է, որը գզոհես, այսինքն երկրպագությունը մենք միան հոս երկրպագելով տուն երկրպագու չես դառնալ Աստծո։ Երկրպագությունը հնազանդություն է նաև։ Բամը ասեմ ցեզի զարմանակ, եւ որ Աբրահամը Իսահակին զոհելու գերտար գոր Աստծո համար, գրված է Աբրահամը գերտար գոր երկրպագելու դիրոջ։ Այսինքն հնազանդությունը Աստծո երկրպագություն է։ Մենք մեր յանքով երկրպագենք Աստծո, այսինքն հնազանդելով իրեն։ Եվ Բիդի գետրոնան մեր յանքի մեջ հեղինակավոր մարդոց, գրնալ ալ քիչ մասանք տպտնամ այսօր ձեզի, լավ ձևով, գան մեր յանքի մեջ մարդիկ, որ հեղինակներ են իրենք։ Եվ ես այսօր պիտի անդրադառնամ այդ գետերում վրա, այդ հեղինակավոր մարդոց վրա, որ Փառք Աստծո որ գան իրենք մեր յանքի մեջ, բայց այսօր մեկ հատ Աստծո խոսքը ասանք թող շարժե մեզի, որ մարդունը մարդուն դանք եւ Աստծուն Աստծուն դանք, որովհետեւ գիտեք, երբ որ Աստծունը Աստծուն չի դաս, անեցքի դուրեր կգնաս բանալու կյանքիդ մեջ, որովհետև նայեցեք ինչ կսե։ Որոնք Աստծո ճշմարտությունը սուդի հետ փոխեցին ու երկրպագությունը բաշտոն մատուցանեցին ստեղծվածներուն, քան թե ստեղծողին, այսինքն քան թե Աստծո դան ստեղծվածներուն դվին։ Եվ ինչ եղավ, իրենց վերջը լավ չեղավ, ոչ անդածքը լավ եղավ, շեղեցան, անօրենության մեջ եղան, Աստծո ջամփեն հրացան, հետո կյանքիդ մեջ խնդիրներ եղավ, ասիր ուր է Աստված, Աստվածը կգնա քեզի գսե ուր ես տուն։ Հիմա նայեցեք։ Սկսենք առաջին հեղինակավոր մարդոց վրա գետրոանալ, որը մեր յանքերում մեջն է։ Եկեք Մատթեոս ավետարանը գարտանք 10:37։ Գարչ խոսք մնա սրտից մեջ դրած է Աստված, բայց կհավատամ ամեն ինչ իր դեղը գտնե։ Դուք համաձայն եք մեր յանքի մեջ բաներ կա, որ պետք է իր դեղը թրվի։ Ասենք ադեններ դեղեն շարժած գլա, ելած գլա, պետք է դեղը թրվի, որ լավը լա։ Նայեցեք Հիսուս ինչ կսե։ Ան որ հայրը կամ մայրը ինձ մի ավելի կսիրե, ինձի արժանի չէ։ Եվ ան որ դղան կամ աղջիկը ինձ մի ավելի կսիրե, ինձի արժանի չէ։ Շատ է դա կրկիրը։ Հիսուս հստակ
ասիկիտեք բացադրություն չու ձեր ավերորդ, Հիսուս հստակ ժողովրդին գսեգոր, ան որ հայրը և մայրը ինձ մի ավելի գսիրե գսեգոր Հիսուս, իրեն համար, ինձի արժանի չէ, և հետո ձնողներուն գզարնեգոր մույս հարվածը, գսեգոր ան որ իր զավակը աղջիկը կամ տղան ինձ մի ավելի գսիրե, նորեն ինձի արժանի չէ, հիմա, հարցմանշան ոստեղը, արջուկ աս խոսկը սել գուզեգոր որ տուն կու հայրը և մայրը չի սիրես, կամ կու դղատ կամ աղջիկը ոչ, ուրիշ տեղ Աստված նորեն գսե, բադվեք ու հայրդ եւ մայրդ, որ երկար օրեր ունենաս։ Մինչև նայր, սիրելի երդասարդներ, ես ալ մեջը, ձեր մայրը եւ հայրը բադվեցեք, որովհետեւ գսե երկար օրեր կունենաք, օրտնություն է ասի մեզի համար։ Աստծո խոսքը ընդհակառակը գսորվեցնե մեզի սիրել, հարգել, բադվել մեր հայրը եւ մայրը, մեր զավակը, մեր աղջիկը, մեր տղան։ Բայց, ասե դս բայց, եթե ինձ մի ավելի սիրես իրեն գսե, ինձի արժանի չես։ Այսինքն, պետք է դալ այն հեղինակավոր մարդում, որ քո հայրն է ու մայրն է ու զավակն է, պետք է դալ այն չափով, որ պետք է դալ, և ոչ թե դալ այն, որ Աստծուն պետք էր դա երթուն։ Այսինքն, քո կյանքիդ մեջ, որովհետև եկեք բամը խոստովանենք իրար, հիմա որ մենք ունենք ընտանիք, մենք մեկը հայր է, մեկը մայր է, մեկը զավակ է և այլն, բայց վերջավորության Աստված դված է մեզի այդ ամենուն։ Եվ մենք վերջավորության Աստծո առջև մինակ ենք, որ մի երբ Աստծո առջև գնանք, ընտանիքով իջի գնանք, մինակ պիտի գնանք։ Այդուր համար Աստծո խոսքի համաձայն, ես աս մեկ գետներ, առաջին գետներ, որ դուր քո կյանքիդ մեջ հորդ, մորդ, զավագիդ իր բաժինը, բայց ոչ այն բաժինը, որ Աստծո պետք է դայր։ Որովհետև նայր, եթե սիրես քո ընտանիքդ, շատ լավ է, եթե բադվես քո հայրդ մայրդ, շատ լավ է, բայց եթե բաշտես քո հայրդ և մայրդ, արդեն վտանգավոր է։ Բայց այսօր մարդոց կյանքի մեջ ես վկայ եմ, այսինքն մարդոց կյանքի մեջ այնքան հեղինակավոր դարձած է իրենց հայրը և մայրը, նորեն գսեմ, որ իմ ասածս չի խանգարեր, որ դու սիրես քո հայրդ ու մայրդ շատ, ադի չէ պրոբլեմը, բայց դու այնքան սիրես, որ նույնիսկ պետք լա Աստծո մեկ կոմ տնես քո մամայի համար, Աստծո պատվիրանը շեղես քո մամայի համար, մեկ խոսքով ասանք ավելի հասկնակ, որ աշխարհը փլես քո մամայի համար, այսինքն ինչ ունես, ուրիշ բարերով Աստծունը դաս իրեն, աշխարհը փլե Աստծո համար, բայց ուրիշին համար չէ։ Գսկակ ինչ նուրբ է և լուրջ է։ Եվ մենք հիմա քիչ վերջ բալանսի պիտի գանք, բայց ես նորեն գսեմ, որ պետք է գիտնանք ամեն ինչին չափը և սահմանը, որովհետև Հիսուս գսե Աստծուն պետք է Աստծուն տաք։ Ես հիմա որ գխոսեմ, որ ասկարոզը բան, ասանք ցեզի հարցմանշաններ գուտա, ես չեմ գիտեր ձեր կյանքը, ձեր սրդի մեջինը, բայց Աստված գիտե և դուք լավ գիտեք։ Ես որ պիտի խոսիմ, դու պիտի քննես իմ խոսածներս և դեսնես, թե ինչ է քու մեջ ավելորդ, ինչն է բագաս, ինչ գա քու կյանքիդ մեջ, որ պետք է Աստծուն տաս և դվերես ուրիշին։ Այսօր ես ավելին ասեմ, քու կյանքիդ մեջ գխանգարե այդ ճշմարտությունը, որ դու տաս ավելին քու ձնողիդ, քան Աստծո, գխանգարե, բաներ գա, քեզի լավ չէ։ Ասի առաջին գետ, ասի ամենաձանր գետներ միջա, դա դիսեմ քեզի, որտեվ նորմալ է, չէ, մեր կյանքը, գիտես, մայրդ, հայրդ, զավագդ, մորձը ասելու, եղբայրդ, քույրդ, աս սահմանեն տուրշել ենք եկեք, ընդանիք, ամենա ձանր գետն էր, որ հոստրերըմ, ատ միսները ավելի գտետևնան անգստացեք, բայց իրականության մեջ ինչու անցնինք Աստծո խոսքը, և որ գսե, ինչու անցնինք, գիտեր, աղվոր է, որ ասպաժինը ասանք կոցես անցնիս, լավ է, չէ, ասանք, բայց Հիսուս գսե, ինձի արժանի չես, եթե անանք ունես, ինձինը դուր, իրենն էլ իրենը դուր, ամեն, ամեն, հալելույա, երկրորդ, օրինակ, ուրիշ օրինակ, ով ոս ունի վարպետ, վարպետներ, շատերդ ունիք, ես միջ այդ օրինակը չեմ դարգոր, որ անցամբ քու կյանքիդ տպնամ, նաև ես ընդհանուր գխոսեմ, որ այսօր աշխարհի մեջ գլլա, մարդոց կյանքերում մեջ, այսինքն։
Այսօր Աստծո խոսքը հադուկ դեղ ունի, որ գսորվեցն է, թե մարդ ինչպես իր վարպետին հետ վարվի։ Ձեզի փամը ասեմ, Աստծո խոսքը չունի փամը, որ ինքը ադոր մասին չի խոսիր։ Ամեն ինչ գսորվեցն է։ Լավ է, դաս վարպետիդ։ Եվ եթե մարդ կա հոս, որ իր յանքի մեջ վարպետին անտեպ անարքանք ունի, կխնդրեմ շտկեք ու սիրդդ, որովհետև քեզի չին արդադել, թե ինքը ինչպիսին է, քեզի գինալ հարկել սիրել իրեն եւ օրտնել իրեն։ Հիմա լավ է քո վարպետիդ սիրես, հարկես, բայց երբ արդեն սկսես բաշտել, հարց է։ Դուք գիտեք, որ գրնալ ալ հիմա հոսնս, գրեթե հոսնստեր ենք հավատացյալներով, ադորո մարկիշմը դար օրենագիտ կուկակու։ Բայց դուք գիտեք, որ մարդիկ գան իրենց կյանքի հեղինակը իրենց վարպետն է։ Գիտեք կամ ոչ։ Այսինքն գրնալ ալ հիմա դուք զարմանաք, որ ինչու աս օրենագը կուտամ գորես, բայց ես ընդհանուր գուզեմ որ խոսել։ Գրնալ ալ քեզի համար զարմանալի լա, որովհետև դու մարդ ես, որ առաջինը Աստված քեզի, ինչ վարպետ, բայց մարդիկ կա իրենց հեղինակն է վարպետը իրենց կյանքի։ Եվ Մարդիկ գուդան իրենց վարպետին այն, որ պետք է Աստծո տան։ Օրինակ, ցեզի բանը ասեմ, քո վարպետ գներես, բայց փառքի արժանի չէ, Աստված փառքի արժանի է։ Վարպետը թարգանքի արժանի է։ Արժանի է, որ սիրես, հարկես իրեն, բադվես իրեն, նորմալ։ Բայց փառքի արժանի չէ։ Հիմա քիչ վերջ պիտի գետրոանամ նաև ինչու գտարնա փառքի արժանի քո վարպետը քո յանքիդ մեջ։ Մատթեոս 6:24-ի գրտանք միասին։ Մարդ չի գրնար երկու դիրոց ծառայություն ունել։ Վասնզի գամ մեկը պիտի ադե եւ մույսը սիրե, գամ մեկում պիտի հարի եւ մույսը պիտի արհամարե։ Չեք գրնար ծառայել Աստծո ու մամոնային, այսինքն թրամին։ Վարպետը ինչի աղբյուր է կյանքիդ մեջ։ Ինչ ասավ Հիսուս։ Աստծունը դվեք Աստծուն, այսօր շատ միջ չեմ աս խոսքը։ Գայսրինը դվեք գայսրին։ Քու ստացված կդ, եւ որ քու յանքիդ մեջ քու տրամդ, եւ միայն քու տրամդ չէ, այլ քու ստացված կդ, որը տրամի հետ կապված է, այսինքն միան թուղթ տրամը չէ, այլ քու ստացված կդ քու յանքի ունեցածներդ, եւ որ դառնան քու յանքի հինակները, որ առանց ադոն չես կնար թուն ապրիլ, եւ որ դաս իրենց ավելին, քան որ պետք էր Աստծո դայր, արդեն կսկսի դառնալ քեզի համար վտանգավոր։ Գամ քու յանքիդ մեջ գա մարդ, մի անվարպետ, չսեմ, որ վարպետները դիդենը չի գարձեն իրենց թեմեմ ես, Աստված օրդնեց ես զի, չէ, ադի չէ հարցը ոստեղը, գամա գար մարդ, որ կու գյանքիտ մեջ, չեմ գիտեր ինչ դեսակներով միշ կու գողքիտ է, միշ կեզի կպարձրացն է, ոչ թե մի ան հոգևոր պաժինով գսեմ, որ ընդհանրապես, ուշադիր ըրեք, եթե ձեր գյանքի մեջ դարձած է ատմարդը ավելի քան Աստված, հետսեք, վտանգավոր է, Դու չես սկար գրնալ, անցել ես արդեն քուքիցդ։ Ատմարտը փառք Աստծո, որ քու յանքիդ մեջ նաև քեզի գոգնեգոր, բայց ինքը ունի իր բաժինը եւ Աստված ունի իր բաժինը քու յանքիդ մեջ։ Ամեն։ Եվ քու ստացված կդ։ Գրնալ լուրջ կսեմ, չսկաս հիմա, բայց ես շատ լուրջ բաներով մասին կխոսեմ, որ մարդու յանքի մեջ ամենավտանգավոր բաներն են ասոնք։ Մեկ մարդ ասենք բզդիկ գլորի մեջ դիր իրեն, աս մի քանի օրինակներ ամենալուրջ օրինակներն են իր յանքի մեջ։ Ընտանիք, կորձ, վարպետ, դրամ, ունեցվածք։ Գսկաս առաջինը ասոնք են, չէ՞ մարդու յանքի մեջ։ Կամ կան մարդիկ իրենց համար, այո, ընկերը առաջինն է, բայց ես ընդհանուր կխոսեմ, որ Աստծունը դվեք Աստծուն ժողովուրդ։ Աստված արժանի է ամբողջ փառքի։ Ես իմ ականջովս կլսեմ, մարդիկ մարդոց փառք կուտան։ Եվ այդ խոսքը կգադարվի, որ գսեն ստեղծվածին երկրպագություն ուրին, քան թե ստեղծողին։ Եվ ուրիշտեղ Աստծո խոսքը ասանք բանը գսե, ով գուզե անիծվածը լալոս, ցերք թող բարձրացնե։ Մեկը չուզեր։ Ամեն մարդ գուզե օրտնվածը լալ։ Մեկը չուզի անիծված լինել։ Աստծո խոսքը գսի անիծված է այն մարդը, որ մարդու գուհսա։ Մեկ հատ լսեմ, անիծված է այն մարդը, որ մարդու գուհսա։
որտեւ իր հույսը այլևս Աստծո վրա, չէ, այլ մարդու վրա է։ Նորեն գսեմ, որ պայման չէ թուն այդ մարդուն զունգերեն քո վիճածես սելով։ Ես ադի չեմ ասել, ցանկովդ, քու ցանկովդ, քննեք ու ցանկդ։ Որքանով քու վստահությունդ ընդհանրապես մարդ մգա քու ցանկիդ մեջ գրնալալ, այդ հեղինակավոր մարդը իրական քո ընտանիքիդ անդամն է, եղբայրդ։ Սկսու շեղեք մի դարձնեք Աստված մարդոց։ Աստուն, Աստուն դվեք։ Հետաքրքրական է, ես աս համարը աստքան չի հասկացած, բայց ինքը շատ լուրջ խորուն խորուրդ ունի։ Մի անդ վարգան այդ դրամի փորձությունը չէր, որ Հիսուսին է դեղավ։ Մեկ խոսքի ասանք, բայց շատ խորուն իմաստ ունի։ Ասանք բամը քրած եմ, դժբախտ է այն մարդը, որ գաբրի մարդոց հաջեցնելու համար։ Համաձայն եք։ Դժբախտ է այն մարդը, որ գաբրի մարդոց հաջեցնելու համար։ Հիմա նայեցեք ժողովուրդ, գետրոնացանք դալու մասին, չէ, որու ինչ չափտաս, որ չափտաս։ Ասի անանք մեկ բան մնա, որ լուրջ կսեմ, ամեն մարդ պետք է իր սիրտը քննե։ Իր սիրտը, իր շարժարիտները քննե։ Դուք գիտեք, չէ, Սերգյանքի մեջ որու որ չափով գուտակ կոր։ Ֆիզիկական բանի մասին չեմ խոսեր գոր միան։ Այդ տակավորած 15:30։ Հիմա նայեցեք, ինչպես որ պետք է գիտնանք Աստուն Աստուն դալ, պետք է գիտնանք, որ մե ինչ վերցնելն է նաև, որ մե ինչ սպասումներ ունենալ։ Այն սպասումները, որ դու պետք է Աստուծո մեջ ունենաս, երբ մարդեն ունենաս դժբախտ կլաս։ Հետս համաձայն ես, կամ մեկը որոս սպասումներ ունի, բամ մգանքի մեջ։ Հիմա քիչ առաջ դալու մասին խոհեցանք, չէ, որ Աստուծուն պետք է Աստուն դանք։ Հիմա նաև առնելու բաժինի վրա եկ ուզեմ ես կետրոանալ։ Եվ ցեզի պատմությունը պատմել։ Թակավոր մգար անունը Սավուղ։ Իսրայելի առաջին թակավորն էր լման պատմության։ Հետսլավ կետրոանցեք շատ լուրջ բան մնա ասիգա։ Աս մարդուն դժբախտությունը նայեցեք ինչի մեջ եղավ։ Օրմը Աստված իր մարգարեի միջոցով թակավորին Սավ գերտաս, ասի ինչ քաղաքը բադերազ գնես եւ գվոճոչացնես ամեն քաղաքը, նույնիսկ իրենց գենթայները չես սկեր, թակավորին ալ գսպաննես, բոլորին։ Աս թակավորը քնած բադերազմեցավ, հաղթեց, պաչին ազանտեցավ։ Ինչ լավ գիտեք, լավ գենթայները, ոչխարները, ասենք լավերը սկեց, բահեց եւ թակավորին ալ չսպաննեց այդ ադն։ Ինչ լավ, անանազանտ եղավ։ Մեկ խոսքով, աս բատմության ավարտին մարգարեն եկավ, հանդիմանեց իրեն, ասելով, որ թուն անարգվեցար Աստուծո մեջ, որովհետև թուն չի անազանտեցար Աստուծո։ Ինչու գիտեք, որովհետև ինքը մարդ էր, որ գուզեր մարդոց հաջեցնել։ Աս թակավորը մարդ էր, որ գուզեր մարդոց հաջեցնել եւ իրեն համար առաջինը Աստված չէր։ Նայեցեք, երբ որ մարգարեն եկավ իրեն հանդիմանեց, աս թակավորին արդահայտությունը լսեցեք։ Եվ Սավուղը Սավ, թակավորին անունը Սավուղ է։ Մեղք գործեցի, գաղաչեմ։ Հիմա իմ ժողովրդի զերերուն արչև ու Իսրայելի արչև զիս բադվե։ Եվ ինձի հետ դարձիր, որպեսի քու դեր Աստծուց երկրպագություն ունենք։ Մեկը հսկաց։ Աս ամեն եղածեմ վերջ, Տեր ինքը ինչի վրա կետրոնացած է։ Գսե գխնդրեմ քեզ մե, այո ես սխալ եմ, բայց գխնդրեմ քեզ մե, ժողովրդին արչև ինձի բադվե։ Նայեցեք ինչի վրա կետրոնացած է ինքը, ինչն է իրեն համար կարևորությունը, որ ինչ լա ժողովուրդը, ժողովրդին արչև ինձի բադվե հաջիս։ Ինչ սպասում ունի ժողովուրդեն դու գսեք։ Բադիվ։ Աս օրերվա խոսակցությունով ասեմ, լայք, իրը սպասումը ձապահարություններ, որ իրեն մարդիկ լայք ընեն, որ մե է սպասում ունի ինքը, մարդոց մե։ Ադորամար ինքը դժպախտ թակավոր եղավ եվ Աստված անարգեց իրեն։ Ձեզի լավ բան ասեմ, թող Աստված ձապահարե ձեզի, թող Աստված բադվե հարգեց ձեզի, թող Աստված
մաքուր հայրենով լայք տա ցեզի։ Եթե ամբողջ աշխարհը քեզի չի ծապե, Աստված ծապե, դու շատ լավ վիճակի մեջ ես, ադիքից սիր։ Հիսուսին չի ծապեց ամեն աշխարհը, ժողովուրդ։ Մինչև այսօր չի ծապեր։ Հիսուսին ամեն մարդ լայք չի դվավ։ Օրը Հիսուս ծապեցեք Աստծո, ամեն։ Հա, ամեն։ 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 Օրը Հիսուս քարոզ գդարգոր։ Շատ ծանր խոսքեր էր։ Հասվաշուն չեն գարտամ։ Շատ ծանր։ Գիտեք ինչ գրված է։ Աշակերտները, ինքը Հիսուս 12 աշակերտ ուներ զադած, բայց ուրիշ աշակերտները գային, որ հետևեին իրեն։ Գրված է, որ աշակերտներուն ծանրին եկավ իրեն խոսածը և ցկեցին կացին։ Բայց գիտեք Հիսուս ինչ ճրավ։ Եդևնեն չի կնաց։ Իր 12 աշակերտներուն ասավ. «Դուք ապի դերտակ, կացեք»։ Բայց ես իմ հորը գամքը պիտի կատարեմ, ճշմարտությունը պիտի խոսեմ։ Ձեզի բահեմ ասելով իմ ճանապարհները վիճի շեղեմ։ Փող զիջման մեջ պիտի մտնեմ, որպեսզի մարդ չհայմ։ Ես պիտի մնամ Աստծո գամքին մեջ, թեկուզ ամեն մարդ երես դարձնե, ինձի կարևորը Աստված երեսով ինձի թողնայի։ Բայց ասի թագավորին մինչև վերջին վարգան ուզածը բադիվն էր, ձապահարություններն էր, ժողովուրդին առջև ինձի բադվի հաջիս։ Իմ բարերովս մի հիսկացներ շատ, որ սխալի մեջ եմ ինձ։ Այսօր մեր սպասումները որում են։ Ով գլրացնե մեր կյանքի մեջ մեր սպասումները։ Աստված, թե ով։ Նորեն, ասենք համապատասխանը լասելով խոսածս, մեր կյանքի մեջ մենք շրջապատված ենք մարտոցմով։ Եվ վստահ ինչ որ չափով մենք սպասումներ ունենք լավ ցևով մեր շուրջիներեն։ Նորմալ է։ Նորմալ է, որ քու եղբայրդ սպասես եղբայրասիրություն։ Նորմալ է։ Նորմալ է, որ քու հայրդ, մայրդ, ընկերդ սպասես։ Գիտեք այսօր ինչու ընկերները աշխարհի համաշխարհային ցևով կխոսեմ, ու ինչու ընկերները ընկերներում մեջ այլևս ասենք անգերզություն դեսակը զորավոր գաբ չի գա, մարդիկ դժվար իրար կվստահեն, որ արդեն կացեք ժողովուրդին լսեցեք, որ դժվար արդեն այսօր երիտասարդները գրնան գոր ընկերմ ունենալ, որ ամեն ինչ պատմե իրեն, ասենք գիտես գրնակը դարձնե իրեն, ընկերս է ինքը, արդեն դժվարացած է, արդեն մարդիկ գարիկ ունին այսօր ալավելի օրեն գարիկ ունի մարդը, բայց այսօր ալավելի գարիկ ունին մարդիկ, անգեղծ ընկերի, եղբայրի, մայր մոր հոգադարության եւ այլն եւ այլն։ Բայց այսօր պետք է գիտնանք մենք որ մե ինչ սպասումներ պիտի ունենանք։ Աստուծո դանկ Աստուն, այնինչ որ պետք է սպասենք Աստուծո մե, սպասենք միան Աստուծո մե։ Եվ գետը որում վրա պիտի գետրանամ, մարդիկ իրեն ճամփաները ասսանք եղած է արդեն, որբեսի ինչն են իրենց ուզածին աստին մարդոց աջեցնեն, որ միան կալեմ ասանք նայն ասեն, «Ա, եկավ, ա»։ Ինչ բադիվ ստանան, փարք ստանան, ուր հասնի սպայց հետո, հետո։ Բայց Աստված արժանի է, որ առնե փարք եւ բադիվ միայն Աստված։ Ամեն։ Ամեն։ Դավիթ օրը արդայդություն մարավ, գուզեմ ասել ցեզի։ Սա ավելի լավ է Աստծո ցերքի ինամ, քան մարդոց։ Ես հիմա ասամեն չեմ խոսիլ, որ ընդանաբես մարդոց անդեպ կոնֆլիկտ ունենաս քո մեջ այդ հագարագությունը, հագարագը ոչ։ Մենք ենք, որ գխոսինք ավետարանը, որ պետք է մենք ըլլանք լույս, սիրենք, խոնարհ ըլլանք, զիջինք եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց ես հիմա այսօր գխոսեմ որ բաներու մասին, որ մեր սրդերում մեջն է ժողովուրդ։ Բաներու մասին, որ աշխարհը արդեն մեջն է։ Բայց Աստծո ժողովուրդը պետք չի ադոր մեջը լա, որովհետև վտանգը քու մոդալ գրնա սկսիլ, երբ որ
Ասսունը չիդաս ասսուն։ Քիչ վերջ աղոտ գնենք, որ իրական թող Աստված մեզ սորվեցնե մեր ցանկի մեջ համապատասխանը լա ամեն բան, որ ավելիով կամ բագասով փամջլա մեր ցանկերում մեջ։ Նայեցեք, Հեսու 1:8-ի մեջ Աստված գսե, հիմա ասամեն սազներս, եթե բիդի գշիրքի վրա տնենք, որ համապատասխանը լա, ինչ է պատասխանը։ Հեսու 1:8-ը Աստված աս զորավոր զինվորին, Հեսուն զորավոր գրվող մարդ էր, գանչեց սավ, առաջ որ սկսիս ծառայությունդ երկու բան ասեմ քեզ։ Նայեցեք ինչ սավ։ Այս օրենքներու քիրքը, որ մեկ քիրքը, այս օրենքներու քիրքը։ Կուպերնետ թող չզադվի, Հաբակիշեր ծորեք անոր վրա մտածե։ Որբեսի բոլոր անոր մեջ քրվածները բահես ու գադարես, քանզի այնադեն քու կործերը հարաճ պիտի տանիս եւ այնադեն հաջողություն պիտի գտնես։ Երբ ով է այն մարդը, որ գուզե հաջողություն ունենալ ամեն ժամանակ։ Աստծո խոսքը գսե լսե։ Աս օրենքներու քիրքը միշտ բահե։ Եվ միշտ գադարես անոնք, որբեսի միշտ հաջողություն ունենաս։ Նայեր ինչ գսե։ Ահա քեզի կպատվիրեմ, զորացիր ու կաչասիր դեղիր, այսօր ինձ մեն սկսյալ, խոստվանիմ ձեզի ինձ մեն սկսյալ, այստեղ նստող ամեն մարդ և ծանգացած մարդ, որ աշխարի մեջ է, աս խոսքին բետք ունի, իրավ գսեմ, նայեցեք, զորացիր ու կաչասիր դեղիր մի վախնար ու մի զարհուրիր, քանզի քու դեր Աստվածդ քեզի հետ պիտի լա ուր որ երտաս, բայց տուն կսխալիս, եթե գարձես, որ դու միջի վախնաս, եթե քու դերասվածը թե դեռ չլա։ Գսե ես քեզի կպատվիրեմ, քաչ եղիր, մի վախնար, որով հետև քու դերասվածը քեզի հետ է, ուր որ երտաս, բայց եթե գենաս իմ պատվիրանքներու մեջ։ Հիմա ես ասի ինչու գարտացի, գիտեք, որովհետև Աստծո խոսքն է, որ գսորվեցնե, որու ինչ ապտանք դալու մասին, որ գխոսինք, որ ֆիզիկական բաներ դալու մասին չէ, այլ ընդանուր քիչաչ որ գարտացի իմ հորս մորս անտեպ, իմ եղբորս անտեպ, իմ քրոջս անտեպ, իմ վարբեդիս անտեպ, իմ ընկերիս անտեպ, այն մարդու անտեպ, որ իմ ցանկի մեջ միշտ ինձ գոգնե, որ Աստծո խոսքը գսորվեցնես չափ սահմանը գիտնալ, թե ինչապ դաս։ Հիմա իմ եղբորս, որ ոս նստած է, Աստված գսորվեցնե, ինչապ սիրեմ, ինչապ բադվեմ, ինչապ հարկեմ իրեն, բայց ոչ թե բաշտեմ իրեն, ես Աստծո կբաշտեմ, իսկ եղբորը սկսիրեմ, բայց երբ արդեն սկսիս իրեն բաշտել, արդեն այդ խոսքը կգադարվի, որ թուն ստեղծողին ընելու ստեղծվածներուն սկսարնել։ Եվ մարդիկ այսօր, չեմ գիտեր, որ չափ դուք կսկաք, բայց աս, որ ես կխոսեմ, որ այսօր աշխարհը ադոր մեջն է, այսօր աշխարհը ադոր մեջն է, այսօր մարդիկ մեծ խնդրի մեջ են, որովհետև այն գեդի մեջն են, որ պետք է այն, որ Աստծո տան, Աստծո չեն դարգոր, այլ ուրիշ բաները կուտան գոր։ Երբ որ Աստծուն դաս Աստծուն, դու նորտնված մարդ կլաս։ Հիմա ինչ է, գիտեք, գսե քնա, Աստվածուն չունիս նպրնը, եսե քնա, աս օրենքներու քիրքը, ինքը գուղեք ու ճանապարհներդ կսորվեցնեք ու ճանապարհներդ։ Մի քանի օր առաջ մարդում հետ նստած էի, այնքան պրոբլեմով, այնքան իրարանցում, դարեկով մեծ մարդ է, ճանապարհ անցել է, նորմալ է, ինչեր ապրեր է, ինչեր դեսեր է, այնքան պրոբլեմներ, այնքան իրարանցում, այնքան հարցումներ ուներ, այնքան, որ դուք չեք կարող ըրվագայել, եւ ես նորեն եկա դ եզրակացության հասկացա, որ Աստված իրավունք ունի, որ գսե իմ ժողովուրդը քիդություն չունենալու պատճառով գործանվեցավ, այսինքն իմ խոսքը չի գիտնալու պատճառով, որովհետև այդ մարդու ամեն հարցումին պատասխանները ես գրնայի դալ, քանի որ Աստծո խոսքը գիտեմ եւ ամեն ինչ կհստականար արդեն։ Ադոր համար հոս, որ նստեր ենք մենք սիրելի ժողովուրդ եւ անոնք, որ մեզի գտիտեն գոր, Աստծո խոսքը մեր ամեն հարցի պատասխանն է։ Դու մի սպասեր, ես հոստեղեն կամ ցանկացած քարոզիչ մը քեզի գենա ամեն բան ասե եւ սորվեցնե։ Քու առաջնորդը պետք է լա հենց ինքը Աստված իր խոսքով։ Հետո Աստված իր զավակներուն կկորդածե, որ քու կյանքի մեջ օրդնություն ունենան։ Ես քու եղբայրը դեմ, հովիվ դեմ, ինձ գսիրես, կարկես,
բայց ինձի պիտի դաս այն որ աստծո պետք է դաս ինձի պետք է դաս իմ բաժինը որ աստված կսորվեցին է քեզի ես ալ քեզի դժբախտաբար այսօր մարդիկ հաջողություններով հասնելու համար ամեն բան գնեն քանի հոգի աստված գդարցնեն որ իրենք հաջողություններով հասնեն բայց աստված գսե իմ օրենքս բայ հաջողություն ունենաս ամեն կուժանաբարներդ մեջ ինձի բաթվե ինձի երգրբակե վերջ Ամեն Այսօր մը վերնակիրը ինչ էր Աստուն մի դակ գայսրին Գայսրը որպես թակավոր բայց ես այսօր ներկայացրել մարտը Ձերը ստացվածքը Ինչ կսե Հիսուս թող չի դառնա ձեր Աստվածը դուն չես կնար երկու դիրոց ծառայել Ինչ է դա կրկիրը չէ Մեկ հատ լավ մտածեցեք Մամոնային դեր կգնա գորգոչել Աստված Այսինքն շատ մարդոց համար մամոնան դրամը դարձած է դեր արդեն դարձած է իրենց աստվածը անուղագից է ոչ թե հիմա մարդը բռները դրամը գսեգորտուն իմ աստվածն է չէ արդեն իր սիրտը այնքան գավ վեր է դրամին որ իր աստվածը դարձրել է արդեն որովհետև աստծո խոսքը գսե ուր է քո սիրտդ կուքանցը թոնե ադոր համար աստված ինչը գուզեմ էր մեր սիրտը Ես աս վերջերս ասոր մասին շատ կմտածեմ որ Աստված նախքան ուզե որ ես շատ զարայեմ իրեն առաջ կուզե իմ սիրտը ինքը որովհետև ինչ օգուտ շատ կործ բայց առանց սիրտի ուր է քո սիրտը ո՞ն է քո կանցը ամեն Գխնդրեմ ձեզ մե որ այսօրվա խոսքի մասին մտածեք Որդեվ գիտեք ինչ է, պետք է քնություն ունես քո գյանքիդ մեջ, որ հայտնաբերես, հիմա ես նորեն գսեմ, որ խոսքը խոսեցա, բայց դու գիտես քո գյանքիդ մեջ ուր սահմանները անցած ես, ուր բագաս է, գրնալալ, հա, եկեք ասենք բամը ասեմ, գրնալալ մարդ ես, որ դու բագաս կբադվես քո հայրդ ու մայրդ, քնա ավել ծուրադի, գուզեմ որ բալանսի բերել խոսքը, որ դուք սխալ չհասկնաք, Կնա նայր ինչ բագաս է, ավել ծուր, ինչ ավելորդ է բագսե ծուր։ Դժվարիդ կուկա աստծո աղոտքը է, օգնե, թող օգնե քեզի աստծո։ Գրնալալ մարդ ես, որ անարքանք ունիս քո վարպետի անդեպ։ Մի անարք էր։ Աստծո խոսքը գսե, իրենց ծարայեցեք երկյուղածությամբ։ Հիմա քեզի ինչ ինքի ինչերու մեջ է։ Մենք չենք տադավորը, Աստված է տալավորը։ Բամը ասեմ, աստծո թիմեցեք, որ խառնվից էր հարցերում մեջ։ Որովհետև ասեք աստծո, դու գսես, որ իմ վարպետին հարգեմ, սիրեմ, բայց իմ վարպետը ասանգ է։ Խառնվի օգնե ինձ։ Ես ալ այդ ճանապարհին անցած եմ, այսինքն անանք մեկ չի որ հոսքեցերեմ, հանկիս կխոսեմ որ։ Ես ալ շատ բարվետներ ունեցերեմ։ Թող աստված սպերե փոխություն։ Մարդ կա կուգյանքիտ մեջ, արդեն այնքան հեղինակավոր դարձեր է, որը սկսեր ես ավելին դալ իրեն, ինչապ որ պետք էր աստծո դա իր, սկուշացիր։ Սկուշացիր որ չապ, ինչ կնես կոր կուգյանքիտ մեջ, ինչ կու դասկոր։ Ամեն։ Միան աստված արժանի է, որպես աստված բաշտենք եւ երկրպակենք իրեն։ Մարդիկ ալ արժանի են, որպես մարդ բադվենք, հարգենք, սիրենք իրենց։ Ձեր ընկերներու անդեպ անդարբեր մի լակ, ձեր զավակներու անդեպ, ձեր ձնողներու անդեպ։ Երանի չսենք, տանակը ոսկորին աստել են վերջ, մի կիտնար արժեքը, արժեքը կիտցիր հիմա։ Միշտ կհիշեմ աս քարոզը, չեմ գիտեր ինչու։ Այդ որ քարոզեր եմ, որ փամը գործընցնեն այդ մեջ արժեքը գիտնաս Երանի Հիսուսն է արդեն ուշ կլա։ Բայց եթե այսօր գյանքիդ մեջ բաներ կան, որ այդ վիճակին մեջ են, զղջացեր ես, սկսես կոր Երանի։ Քեզ փամը ասեմ գյանքը կշարնակվի գոր։ Ու Աստված Տեր իր ձեռքը երկընծուսեր է, որ քեզի արժև դանի օգնե, բարձրացնե, մխիտարե։ Եկուր այսօր վնե։ Քան թե ես ինչպես սրի, դուն քեզի գլուխդ բադին զառնես, եկ որ գիտես ինչ ենք,
Այսօր վնե մեկ հատ գենաս, սկուշանաս եւ սկսես այսօր վնե, որ մեկ տարի վեր նորեն գրուխդ բադին չի զառնես, այսօր վնե արժեքը գիտնաս, այսօր վնե արժեք դաս, սիրես, միշտ միշտ գիտեք ինչ կմտածեմ ես, այդ խոսքը որ գսե ինչ որ գուզեք, մարդիկ ձեզի են, թուգալ նույնը իրենց ձրեք, դուն չես ուզեր մեկը քեզի անարգե, չէ, դու ամի անարգեր. Դուն չես ուզեր մեկը իր երեսը դարձնել, չէ՞ քեզ մի, դու ամի դարձնել. Դուն գուզես չէ, երբ ընկած լա սերկ մեր գնցնե, ընկերդ քեզի բարձրացնե քեզի. Հիմա ընկեր մունիս, ընկած է սերկ գուզես որ երգնցնել, բայց քո սիրտը քարացած է, որովհետև ինքը ասին չհրավ քեզի. Եկուր խոնարհվիր. Աստծո առջև ըրե, սերկը երգնցուր. Հիշեցեք ժողովուրդ, ինչ որ գուզեք մարդիկ ձեզին են, գսե թուգա նույն իրենց ըրեք. Ամեն. Եկեք աղոթենք։ Երկնավոր Հայր, մենք շնորհակալ ենք քո խոսքի համար, մենք շնորհակալ ենք, որ քո խոսքը մեր կյանքերում մեջն է, մեզի կսորվեցնե, թունես քո խոսքի հեղինակը մեր Աստված, և մենք ահա քո առջևդ կանգնած ենք, և կխնդրենք, որ թուն քո խոսքը հաստատես մեր կյանքերում մեջ իմ Աստված, թուն մեզի սորվեցնես, թուն մեր ճանապարհները ուղես, քո զավակդ գսե, քո խոսքդ լույս է իմ ճանապարհին։ Մեր կյանքերում մեջ մենք գուզենք, որ մեր ճամփաները լույսը լա իմ Աստված, և այսօր որպես մարդ արարած մենք օգնեմ ես, որ հասկանանք, որ մենք քո խոսքի, քո առաջնորդությանը կարիք ունենք իմ Աստված։ Հիսուս Քրիստոսի անունով ես աղոտ կբարձրացնեմ ցանկացած իմ եղբորս և կրոջս համար, որ այստեղ է։ Ես շնորհակալություն կհայտնեմ ամեն մեկուն համար իմ Աստված, և ես քեզի փառք կուտամ, որ թուն անդարբեր Աստված չես, անդարբեր Հայր չես, քո զավակներու անդեպ, քո ժողովրդի անդեպ, ամեն մարդու անդեպ։ Հիսուս Քրիստոսի անունով ես կխնդրեմ, որ օգնես մեզի, որ այնինչ որ քեզի կպատկանի, դանք քեզի, և այնինչ որ մարդոց կպատկանի, դանք մարդոց։ Մեզի սորվեցուր, մեզի առաջնորդ է։ Հիսուսի անունով կխնդրեմ, օգնես իմ եղբայրներուս և քույրերուս, եթե իրենց կյանքերում մեջ գա ճանապարհներ, որ իմ Աստված ուղիղ չեն, ճանապարհներ, որ սխալով հաջողություններու ասած են, այն ճանապարհները անդրադարձնես, շտկես իմ Աստված, որովհետև քո կամքը դե որ մենք ճշմարտության մեջ կալենք, ինչպես որ թուն արդար ես, ըլլանք արդար, ինչպես որ թուն բարի ես, ըլլանք բարի, ինչպես որ թուն ողորմած ես, ըլլանք ողորմած, ինչպես որ թուն իմ Աստված սուրբ ես, ըլլանք սուրբ, մեր ճանապարհները չի շեղենք, այլ ըլլանք իմ Աստված ուղիղ, այո, այս աշխարհը իմ Աստված գնե ամեն բան, որ մեր ճանապարհները շեղվին, ամեն բան գնա այս աշխարհը, որ մենք հաջողություններով ասնենք սխալ ճանապարհներով, բայց ոչ իմ Աստված, թուն քո ժողովրդիդ մեջ ներկա ես, թուն հարություն առած դերն ես մեր, և թուն ներկա ես, որ այս աշխարհի խավար շրջապատի մեջ օգնես մեզի, որ մենք ուղիղ մնա մեր ճանապարհները, և իմ Աստված քեզի արժանի զավակները լանք, և քեզի դանք ամբողջ փառքը և բադիվը, ինչպես որ արժանի է իմ Աստված։ Հիսուս Քրիստոսյանով ես աղոտ կնեմ ցանկացած մարդու համար այստեղ, որ ինքը մխիթարության կարիք ունի իր կյանքի մեջ։ Հիսուս Քրիստոսյանով թող Աստվածային Սուրբ Հոգու մխիթարությունը կա ամեն մեկու կյանքի մեջ այստեղ, որ իրենք մխիթարության կարիք ունին, անցյալ են վերքեր, անցյալ են իմ Աստված հարվածներ, անցյալի խավար օրեր, որ իրենց կծավցնեն մինչև այսօր, գորուսներ, ես Հիսուսի անունով կխնդրեմ երկնավոր Հայր, որ թուն լեցնես այն ամեն բագասը, լեցնես քո ուրախությունով, լեցնես քո ներգայությունով, լեցնես քո զորությունով, լեցնես քո մխիթարությունով, և ազատ արձակես իմ Աստված ամեն ինչ, որ պետք է ազատ լինի իմ եղբայրներուս քույրերուս կյանքի մեջ, Հիսուս Քրիստոսի անունով, որովհետև օրը պիտի քո առջևդ գնանք իմ Աստված, մենք կուզենք, որ թու մեզ ասես, բարի եկար հավատարիմ ձարաս, ոչ թե քո առջև գնանք և մեզ ասես, ես քեզի չեմ ճանաչնար, հապա գնանք և ասես, բարի եկար իմ հավատարիմ ձարաս։ Ես կխնդրեմ քո Աստվածային երկնավոր Հայր,
մչամուդությունը ես կխնդրեմ ժողովուրդ իրական աղոթքի մեջ լնանք Հիսուս Քրիստոսյանով երկնավոր հայր ես կխնդրեմ սրդանց քո աստվածային օգնությունը քո զորությունով իմ եղբայրներով քույրերով յանքի մեջ այսօրվա խոսքի համաձայն կխնդրեմ քո զորությունով մչամդես իրենց կյանքերու մեջ եւ օգնես իրենց որ ալավելի իմ աստված քո խոսքի վրա հաստատված կյանք ունենանք միասին եւ ունենանք հաջողություններ աստվածային հաջողություններ եւ ոչ թե ժամանակավոր հաջողություններ մենք ուզենք ունենալ հաջողություններ աստվածային որը հավիտենական հաջողություններ են իմ աստված Հիսուս Քրիստոսյանով շնորհակալ եմ երկնավոր հայր որ գլսես եւ գբադասխանես սիրելի ժողովուրդ աստծո խոսքը գսե գանչե ինձի եւ ես քեզի բադասխան մի դիտամ եւ մի դիպատմեմ բաներ որ թուն թերչես գիդեր աստված հավատարիմ է որ երբ գանչես իրեն ինքը գբադասխան է մեկ հատ ասանք եւս մի անգամ հիշեցնեմ որ մենք չենք ճաշտեր ու չենք ծարայեր գոր մերած աստծո այլ ողջ խաչված մերած հարություն արած աստծո ինքը գսե իր խոսքի մեջ որ ես եմ Աբրահամի Իսահակի եւ Հակոբի աստվածը ոչ թե մերելներուն այլ ողջերուն աստվածը այսինքն երբ գանչես իրեն ինքը կբադասխանե գիտեք նայեցեք ոս մարդիկ կան վիրավորվածություններ կա ոս վերքեր որ Քան թե բժշկվին ալավելի գծավցնեն որ քեզի օրեոր Մարդիկ կան որ իրենց կյանքերում մեջ ունեցեր են գորուստներ ունեցեր են եւ այն գորուստը միշտ իրեն գջնշե գոր Պամասեմ Հանցնեք ու վերքերը Աստծո որ բժիշկներում բժիշկն է Հանցնե ցավերը Աստծո որ գսե ինքը մեր ցավերը իր վրա վերցուց Հանցնե քու բեռնավորվածությունդ Աստծո Մարդ կա հոս քու ուսերը շատ ծանր է ոչ թե ֆիզիկական ուսերը կյանքիդ մեջ ծանրություն կա չեմ գիտեր ինչ պրոբլեմներու համար գուզեմ որ քեզի հիշեցնել Հիսուսի խոսքը որ գսե Եկեք ինձ գսե ով բոլոր հոգնած եւ բեռնավորվածներ եւ ես քեզի կհանգստացնեմ Տունգ պորցես կորոնել ամեն բան որ քու ծանրությունը դետեցնես բայց ես գուզեմ այսօր քեզի սել եւ հիշեցնել որ փուն աղբյուրը դետեւնալու Հիսուս Քրիստոսն է որ գսե ես քեզի հանգստություն ուդամ եկեք ինձի Գիտե շատ անգամ մարդ սպասում ունենա Աստծո մե բայց իր սպասումները չի լրանար եւ գսե ուր է Աստված բայց գիտես շատ անգամ Տուն սպասումներ ունենաս, բայց տուն չես ըներ այն ինչ որ տուն պետք է ունես։ Սկացիկ որ գսե եկեք ինձի, ով բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ։ Տուն բաժին ունի սոս սկսկաս, գսե եկեք։ Ասի ինչ է գիտես, այդ ընթացքն է որ Հիսուս գսե բաց սիրդդ։ Լսե իմ խոսքս։ Արդեն ինչեր էր իր փորձեցիր որ հաջողի սկեցիր մեկ հատ։ Ես քեզի դամ բանալիները հաջողության։ Գիտես ինչ ընկալման է ասի որ մեկը գա քու կյանքիդ մեջ գսե գոր որ ես կուդամ ասպանալին քեզի քնա տուրպած Տուն գսես երթամ տուրը զառնեմ դերևս մեկը գա բանա Մեկը դա ասեմ Մեկը գա որ գուզե բանալին դալ քեզի որ երթաս տուրը բանաս Բայց Տուն գսես չէ ես երթամ տուրը գզառնեմ դերևս մեկը գա բանա Գսպասեմ բախտիս Ասած քեզի գսե ես կուդամ քեզի բանալին քնա տուրը մի զառներ բաց Հոգնած ես, ես քեզի հանգստացնեմ եկուր։ Միշտ իշեցեք սիրելի ժողովուրդ, որ Աստծո խոսքը կբժշկե։ Ես արդեն չեմ հիշեր իմ կյանքի մեջ, որ կան շատ փոփոխություններ եղավ առանց իմ սկալու Աստծո խոսքի միջոցով։ Երբ որ սկսա գարտալ Աստծո աշունչը սիրտը սպանալով, ունեի գարձր դեղեր իմ կյանքի մեջ, սկսամ փշրվիր։ Ունեի անդարբերություն կյանքիս մեջ, սկսավ փոխվիլ գիտես ինչպես աստծո խոսքը սկսավ բժշկել բացեք ձեր սրդերը աստծո ավելի մեկ անես դերևս գսես հիմա
Եղբայր, ես օքեյ եմ Աստծո հետ, բացի սիրտս։ Գրնալալ պետք է ավելի փանաս։ Ամեն։ Փառք Տիրոջ։ Նորեն եւ նորեն գսեմ, Տիրոջ հուսացողը ամոթով չի մնար գսե Աստծո։ Հիսուսին խաչի վրա երբ դեսան, գարձես ամոթի մեջ էր։ Հիմա օրինակ ես կմտածեմ, որ այդ ժողովուրդը ինչեր գրնար ասելատ վարգան, Հիսուսը խաչին վրա։ Սինալ։ Դու նուրիշներուն ազատեցիր, դու քեզի ազատ է։ Հիմա Հիսուսը խաչին վրա կա, պատկերացնեք, ամեն վիրավորված։ Այնքան ձեզ գերածեք ասեն, որ չես կրնարնայել։ Ժողովուրդը օրինակ ձեր գալիզիկով ինչեր ասավ։ Ուրիշներուն ազատեց, ինձինքը չի գրնար ազատել։ Աչաբրաշները իր դու քեզի համար ալրե։ Ինչ վիճակ է, գիտես, հուսահատված, որ հույսը վերջացած մարդ խաչին վրա, ուր է աթքու Աստվածդ։ Բայց երրորդ օրը անանգալ բան մի եղավ։ Հիսուսը հարություն արավ։ Եվ կատարվեցավ այդ խոսքը, որ Աստծո հուսացողը ամոթով չի մնար։ Ամեն, փառք Հիսուսին։ Ամեն։ Ամեն։ Աստված օրհնեց ձեզի, թող լա օրհնված շաբաթ, աստվածային հաջողություններով լեցուն, ինչու ասիսի, որովհետև կան հաջողություններ, որ քո բարդության համար են։ Գսեվի հաջողություն է, բայց քեզի ուրդեները կդան։ Թող աստվածային հաջողությունները լա ձեր կյանքի մեջ, ձեր ընտանիքներու մեջ, ձեր զավակներու մեջ, թող դերոջ ուրախությունը, խաղաղությունը, մխիթարությունը, զորությունը, հույսը աս վերջին օրերուն, աս մեր շուրջը կատարված բաներուն մեջ, գրնալալ հույսիդ վրա զենք կա, սան հույսըդ կգդրվի գոր արդեն, հույսըդ աստծո վրա դիր։ Եվ ամոթով չես մնար։ Չի տեսակը սե արդարին որդին, որ հաց մուրա։ Աստված հավատարիմ է։ Ամեն։ Ամեն։ Ամեն։